Ողջույն, այսօր պարզելու ենք, թե որքան գումար է հատկացվում թափառող կենդանիների խնդիրը լուծելու համար։ Երևանի քաղաքապետարանը ամեն տարի հայտարարում է բաց ընթացակարգով մրցույթ թափառող կենդանիների վնասազերծման ծառայությունների մատուցման համար։ Որպես կանոն, ամեն տարի այդ մրցույթում հաղթում է Unigraph X անունով ընկերությունը։ Unigraph X-ի տվյալներով 2010-ին վնասազերծվել և ստերիլացվել է 37 հազար, իսկ 2011-ին 46 500 շուն։ Եթե 2010 և 2011 թվականներին թափառող կենդանիների վնասազերծման համար հատկացվում էր 180 միլիոն դրամ տարեկան, ապա Երևանի 2012 թվականի բյուջեով այս խնդրի լուծման համար նախատեսվել է 220 միլիոն դրամ։ Համեմատության համար նշեմ, որ Երևանի 2011 թվականի բյուջեով գործազրկության հոդվածով հատկացվել է 50 միլիոն դրամ։ Այսինքն, մեկ շանը հատկացվում է այնքան գումար, որքան նպաստ է տրվում չորս գործազուրկի։ Հաջորդ շաբաթ կրկին պարզելու ենք, թե ինչպես են ծախսվում պետբյուջեի փողերը։